Պարոն Խաչատրյանը, Աստեղության իմ ելույթը կարելի համարել պարոն Գաբրելյանի ելույթի շարունակություն, որովհետև գիտեք, ինձ համար զարմանալի է այստեղ պարոն Խաչատրյանը շատ ճիշտ ասեց, սեմինարը ինչքան պիտի շարունակվի։ Այսօր ձեր տված հարցու պատասխանի արդյունքում ես հասկացա, որ այն հարցերը, որ դուք այսօր տվեցիք պարոն Մկուչյանին, մենք դա սովորել ենք վստահված անձերի դասընթացների ժամանակ, հանձնաժողովի անդամի դասընթացների ժամանակ։ Այսինքն, երբ որ ազգային ժողովի պատգամավորը ասում է, արդյոք կարող է քաղաքացին մեկ այլ անձի անձնագրով գա այլ քաղաքացի և փորձի քվեարկել, ու հարցնում է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահին, դա ուղղակի ծիծաղել է, որովհետև այդ պահին տեղամասում գտնվող ամենա առաջին անգամ մասնակցող վստահված անձը կամ դիտորդը կարող է տեսնել, որ մարդը կատարում է հանցագործություն, այլ անձնագրով գալիս է, ուզում է քվեարկել ուրիշի տեղը, ու դա խորհրդավոր ձայնով պիտի ասվի, որ արդյոք դա հանցագործություն է, իհարկե հանցագործություն է։ Եթե դուք ասում եք, ինչ որ մեկը սխալմամբ ուրիշի տեղը, որ ստորագրեր դուք ինչ կանեիք, ես հանձնաժողովի քարտուղար եմ եղել 17 թվականին, երբ մեկը եկավ, ընտրեց, գնաց, հետո եկավ իր օգնող որպես, դա թույլ էր տրվում այլ քաղաքացու, և սխալմամբ իր անձնագիրը տվեց, և գնաց կրկնա քվեարկություն միանգամից, սակայն նա ինչ-որ այլ մարդու էր օգնում, բոլորը տեսան, դուք դա ինչպես կվորակեիք, չգիտեմ, դուք կասեք, հա, իշխանություններն է կան, ձեր իշխանության ժամանակ էր, իդե, պարոն Վարդևանյան, 17 թիվն էր, ուղղակի ոստիկանությանը կանչեցինք, անձնագրեցինք, այն ինչ որ ընտրական օրենսգրքով սահմանված էր, տեղի ունեցավ, ընդամենը այդքան բան, հասկացանք, որ մարդը միտում չուներ, ես այդ ժամանակ ընդդիմության ներկայացուցիչ էի, ու այսօր, որ հնչում են հարցեր տարիներ շարունակ տեղի ունեցածի մասին, տարիներ շարունակ մենք ենք բարձրաձայնը, դուք չեք բարձրաձայնը, մեզ են տեղամասերում ծեծել, տեղամասերում մեզ են վիրավորել, ես ընդհանրական եմ ասում, պարոն Գաբրելյան, տեղամասերում են ինչ տեղի ունեցել, մեզ հետ է տեղի ունեցել, դուք ձեր համար ձեր գործերին եք եղել, ընդհանրապես չեք էլ ուշադրություն դարձել, թե վստահված անձերը ինչ են խոսում, ինչի մասին են խոսում, կամ որ ասում եք 17 թվականին ինչ-որ ասեցիք ընտրությունները կեղծված են և դրա վերաբերյալ, հա, ասեցինք և ապացուցեցինք 17 թվականին Երևանի ավական ընտրությունների ժամանակ Զիբիլիքսի հայտնի գործը, եթե 18 թվականի հեղափոխությունը չլիներ, այդ գործը չէր բացահայտվելու, կոծկվելու էր, գնալու էր, ինչ։ Ով ինչ ուզում է, թող բացահայտի, որ դեռ ինչ կա։ Եվ վերջի փոքր հավելում անեմ, պարոն Վարդևանյան, երբ ասում եք պաշտպանության նախարարը գնացել է, մասնակցել է քարոզարշավի, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարը քաղաքական պաշտոն է մեկ, Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարար այս պահին քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարչության նախագահն է, ով ներկա է գտնվել Վեդիում ժամը 3-ոյան 8-ից հետո հանդիպել է կուսակցականների հետ, ինչ խնդիր կա այդտեղ, ինչ խնդիր կա, այդտեղ որև է խնդիր չկա, որև է խնդիր չկա, որովհետև մարդը քաղաքական պաշտոն է զբաղեցնում և կուսակության նախագահ է, ընդհանրապես գլխավոր շտաբի պետը չէր, պարոն Վարդևանյան, անկապ բացաձայնում եք, ինչ որ ուզում եք բան սարքեք դրանից, ուղղակի պարոն Գաբրելյան, ավարտեմ խոսքս, խորհուրդ կտամ ձեզ, ուղղակի հա, մենք էլ, որ ասում եք, այդ ընտրական այդ ցուցակները ստորագրված ուսումնասիրելը շատ դժվար է, բացարձակ դժվար չի, հավատացեք, մենք շատ լավ… Պարոն Վարդևանյան, խնդրում եմ, մի հարգելի գործընկերներ, էլ է միջում հայտարեմ, թե նորմալ կարում եք լսել իրար, բոլորդ հնարություն ունեցել եք արտահայտվելու և կունենաք… Կարծում եմ, որ ընտրական այս թեմաների հետ կապված ավելի ձեր հարցերը, որ ավելի առարկայական լինեն, դուք ուղակի այդ պահը բաց եք թողել, ուղակի պարոն Վարդևանյան, լինեիք վստահված անձ որևէ ընտրությունում, լինեիք դիտորդ,
եւ այդ ժամանակ կհասկանա եւ դա լիներ 2016 թվականը օրինակ հրազդանի ընտրությունների ժամանակ այ այդ ժամանակ լավ կհասկանայի թե ինչ էր տեղի ունենում 2016 թվականին հանրապետականների իշխանության ժամանակ ընտրությունների հետո կհամեմատեիք եւ կհասկանայիք թե ինչ են տեղի ունեցել ես բողոքարկումների մասին չեմ ասում ասում եմ ինչ են տեղի ունեցել տեղամասերում Ամեն դեպքում ես ձեր հետ չէի խոսում պարոն Ղազինյան։ Եթե ելույթի համար գնացվեք, ձեզ սիրով խոսք կտամ, իսկ հիմա խոսքը փոխանցեմ պարոն Խաչատրյանին, խնդրեմ։ Բայց ոնց որ օգնել